թվականին, Հայաստանում 23 թվականին պետք է լինի իշխանապողություն, Հայաստանում պետք է իշխանությունը փոխվի, և այս իշխանության, իշխանությունից իմ ակնկալիքն այն է, որ այս իշխանությունը հանգիստ իշխանությունը հանձնի ընտրությունների միջոցով, ես ուրիշ մեծ գլոբալ ակնկալիք այլևս չունեմ այս իշխանությունից, ես ակնկալում եմ, որ իշխանությունը չի կեղծի ընտրություններ, ադմինիստրատիվ ռեսուրս չի կիրառի, չի օգտվի այս սուպերվարչապետական համակարգից, և եթե պարտվի ընտրություններում, իշխանությունը կհանձնի խաղաղ, և Հայաստանում առաջին անգամ տեղի կունենա խաղաղ իշխանապողություն ընտրությունների միջոցով, ես իշխանության հիմա միսիան, պատմական միսիան դա է լինելու, եթե այդ պատմական միսիան ձախողի ես իշխանությունը, այդ ժամանակ արդեն ես բնականաբար այլ կոչեր և այլ օրակարգերի մասին կխոսեմ։ Պարոն Մարուկյան, այսինքն արտահերտ ընտրությունների հավանականությունը բացառում եք։ Ես մեծ քաղաքականության մեջ ոչ մի բան չեմ բացառում, բայց որպեսզի լինի արտահերտ խորհրդանական ընտրություններ, գոնե մի 200,000, 300,000 մարդ պետք է դուրս գա այս շենքը գրավի, որտեղ ես խորհրդանը ցրելու ուրիշ տարբերակ չկա, հենց կգան, խոսանք այդ թեմայով։